Գհրավիրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Պարոն Տիգրան Փաշաբեսյանը, Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Պարոն Արմենակ Աբրահամյանի ուղերձը ընդերցելու համար։ Շնորհակալություն, հարգելի ներկաներ, ուրախ եմ, որ միասին ենք։ Մեր նախագահի ուղերձը փոխանցեմ ձեզ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը 1894-23 թվականների ընթացքում Արևմտյան Հայաստանը եղավ մարդկության պատմության ամենաարյունալի դեպքերի թատերաբեմ։ Համակարգված ձևով ֆիզիկապես ոչնչացրեցին աշխարհի ամենահին բնիկ ժողովուրդներից մեկին՝ հայերին։ Հայերի ցեղասպանության արդյունքում փորձ արվեց բնաջնջել մի քաղաքակրթություն, որն ըստ գիտնականների և ծագումնաբանների քաղաքակրթությունների մեծագույն աղբյուր էր հանդիսանում մարդկային քաղաքակրթության զարգացման ու առաջընթացի համար։ Ի հիշատակ մարտիրոսների, որոնք նահատակվեցին մարդկության դեմ կատարված հանցագործության ժամանակ, 1900 թվականին հիշատակի հուշարձան կառուցվեց Ծիծեռնագաբերդի հուշահամալիրը։ Մտամփոփության, խոհերի, հիշողության բարձրունք, որ մենք կարող ենք համարել մի փոքրիկ Արևմտյան Հայաստան Արևելյան Հայաստանում։ Հուշահամալիրը բաղկացած է մի քանի մասերից։ Գրանիտե գագաթը, որն ունի 44 մետր բարձրություն, խորհրդանշում է հայ ազգի վերածնունդը։ Գագաթը ընդգրկում է երկու մասեր, որոնք խորհրդանշում են երկու Հայաստանները՝ Արևմտյան և Արևելյան։ Գրանիտե 12 սյուները շրջան են կազմում 1.5 մետր խորությամբ ամառ կրակի շուրջ։ Ծառուղում հուշարձան տանող ճանապարհին մոտ 100 մետր անց պատին փորագրված են հայկական այն բոլոր տարածքների, գրեթե բոլոր տարածքների անվանումները, որտեղ տեղի են ունեցել զանգվածային ճարտերն ու կոտորածները։ 1995 թվականից ի վեր ծառուղում ու սկյողում աշխարհի քաղաքական գործիչները ծառեր են տնկում, ստորագրություն դնում և հիշատակի բառեր արտանագրում ոսկեգույն ցուցանակների վրա։ 1995 թվականին բացվեց Հայ ցեղասպանության թանգարան ինստիտուտը, որտեղ մենք գտնում ենք գերմանական լուսանկարիչների առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Գերմանիան-Թուրքիայի դաշնակիցներ հրապարակումներ, որոնք նկարագրում են այդ ժամանակի շրջանի իրադարձությունները։ Մի հուշարձան հիշեցնում է եվրոպական նշանավոր գործիչների խոսքերը Շարլ Պեգինի, Ժան Ժորեսի, Ժորժ Կլեմանսոյի, Անատոլ Ֆրանսի, ովքեր պաշտպանեցին հայ ժողովրդի իրավունքները։ Այսօր ապրիլի 27-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է ընդունել պաշտոնապես կազմակերպել արարողություն ցեղասպանության զոհերի հիշատակին կառուցված հուշահամալիրում, ցանկանալով հանրությանը հիշեցնել հայ ազգի անկապտելի իրավունքների մասին։ Արարողությունը համախմբում է ոչ միայն Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնյաներին ու պատգամավորներին, այլև Հայաստանի Հանրապետության համայնքային ու հասարակական կազմակերպությունների մտավորականության, ինչպես նաև ազգային փոքրամասնությունների պաշտոնական ներկայացուցիչներին։ Արարողությունը կավարտվի պաշտոնական հայտարարության ընթերցմամբ։ Այս հայտարարությունը ներկայացված է տարբեր պետությունների և միջազգային կազմակերպությունների հստակ միանշանակ հաղորդագրության միջոցով։ Այն մեծ տերություններին պաշտոնապես և վճռականորեն հիշեցնում է իրենց հանձնառությունը պաշտպանելու և վերականգնելու Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքները մինչև պետական կազմավորում։ դրանով իսկ հայերին և տարածաշրջանի բնակիչներին վերադարձնելու իրենց խաղաղության իրավունքը, գոյության իրավունքը, մշակութային արժեքները պաշտպանելու իրավունքը, ինքնորոշման իրավունքը, զարգացման ու առաջընթացի իրավունքը, այնպես ինչպես երկիր մոլորակի մյուս բոլոր ժողովուրդների համար։ Մենք այսօր ներկա ենք այստեղ արդարադելու և վկայելու այս փաստը։ Այս իսկ պատճառով մենք բոլորս սիրելի հայրենակիցներ, սիրելի բարեկամներ, Արևմտյան Հայաստանի զավակներն ենք։